Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարել է, որ լավ նախադրյալներ են ստեղծվում Արցախյան հակամարտությունը երկու ժողովուրդների շահերը հաշվի առնելով լուծելու համար։ Թե ինչն է Ռուսաստանի Դաշնության նախագահին տալիս այդպիսի հայտարարության կամ եզրակացության հիմք, դեռևս պարզ չէ։ Խոսքը իհարկե նախադրյալների մասին չէ, այլ երկու ժողովուրդների շահերի, որովհետև նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագրում ադրբեջանական շահերը բավականին հստակ ու տեսանելի են։ Իսկ ահա հայկական շահը կարծես թե լոկայն է, որ պատերազմը դադարել է ոչ թե ամբողջ Արցախի կորստով, այլ մի մասի պահպանմամբ։ Եթե Վլադիմիր Պուտինը նկատի ունի այս շահը, ապա իհարկե երկու ստեղ շահերն առկա են, սակայն խոսել այդ մասին որպես շահ, այն էլ լինելով այդ չակերտավոր շահակի ժողովրդի ռազմավարական դաշնակից, ըստ էության ցինիզմ է։ Այլ հարց է, եթե Պուտինը գիտի էլի ինչ-որ բան, որ իր շահի մասին դեռ չգիտի հայ ժողովուրդը, այդ դեպքում հարց է առաջանում, այդպես էլ կմնա հայ ժողովուրդը առանց իմանալու, թե ինչ-որ բան մի օր կիմանա այդ մասին։ Իրավիճակը իհարկե չափազանց լուրջ, վտանգավոր և ողբերգական է այդ ամենի մասին հեգնական խոսելու համար։ Բանն այն է, որ այսօր իսկապես դրված է հայ ժողովրդի շահի խնդիր, որովհետև նոյեմբերի 9-ի համաձայնագրում նկատելի է գործնականում բոլորի շահը հայ ժողովրդից, հայկական շահից բացի։ Կրկնենք, եթե մենք այդ շահ հասկացությանը մոտենում ենք պրագմատիկ, ոչ թե ցինիկ դիրքավորումով, նոյեմբերի 9-ի համատեքստում շատ պարզ է, թե ինչ են շահել կամ ստացել Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, անգամ Իրանն ու Մինսկի խմբի համանախագահ երկրները, նույնիսկ Իսրայելը, Մեծ Բրիտանիան, բայց ոչ Հայաստանը։ Հայաստանը անգամ հստակ սահմանային բաժանում դեռևս չի ստացել, հստակ հավաստիացումներ գերիների փոխանակման հարցում։ Հայաստանը ստացել է միայն մարդասիրական օգնության խմբականակներ, ինչը էլ ավելի է թշվառ դարձնում ընդհանուր պատկերը։ Մյուս կողմից, իսկ ինչպես պետք է ստանա Հայաստանն ավելին, պետք է ստանա ավելին խոսելու պարագայում, այսինքն ավելին ստանալու համար առնվազն պետք է ուզել, պահանջել այդ ավելին, ինչը նշանակում է դնել հարցադրումներ, առաջ քաշել իրավունքի խնդիրներ, դա առաջին հերթին նշանակում է կարգավիճակ և դրանից ածանցվող տարբեր հարցադրումներ։ Առավելևս, որ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան շատ հստակ, իսկ ԱՄՆ-ն բավականին թափանցիկ ակնարկով խոսել է դրա մասին, այդ խնդիրներին հետամուտ լինելու մասին, այդ իմաստով Հայաստանն առայժմ գործնականում լուրը։ Մյուս կողմից պարզ է, որ հարցերը գտնվում են Ռուսաստանի Դաշնության խնամքի ներքո, իսկ եթե այդ երկրի նախագահը ինչ որ բան գիտի, գոնե առայժմ չի ասում։ Այդ պարագայում մի հարկ է ըստ էության ոչ թե Արցախի, այլ ընդհանրապես Հայաստանի կարգավիճակի հարցն է սեղանին, այսինքն ներկայումս ինչ կարգավիճակ ունի Հայաստանը Արցախյան գործընթացում։ Եղածը ռուս-թուրքական գործակցության արդյունք է, ու Ռուսաստանն ամեն ինչ անելու է, որ Մինսկի խումբը չմիջամտի այս գործին։ Պարոն Շիրինյան, ստեղծված բարդ իրավիճակում որոնք պետք է լինեն հետպատերազմական Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունները։ Շիրինյան, պետությունը ծանր վիճակում է, գիշեր-ցերեկ աշխատանք պետք է իրականացվի, պետք է շատ շտապ զբաղվել Մինսկի խմբի համանախագահների աշխատանքները վերականգնելով, դա պետք է անել ծանրակշիռ թղթածրարով, որտեղ Ադրբեջանը պետք է ներկայացվի որպես ագրեսոր ու օկուպանտ պետություն, լավ աշխատանք իրականացնելու դեպքում նրանք կդատապարտեն Ադրբեջանի ագրեսիան Թուրքիայի միջամտությամբ։ Երկրորդ, բանակի շատ արագ վերակազմակերպում նոր փորձով ու նոր կոնցեպցիայով։ Երրորդ, պետականաշինության անհետաձգելի միջոցառումներ։ Իշխանությունը նոր նշանակումներ է անում, ու դա պետք է անի շատ զգույշ, որպեսզի պետական ապարատում նոր իդիոտներ չհայտնվեն, որոնց ժողովուրդը կարհամարի կամ կքննադատի։ Նոր իշխանության լեգիտիմության հարցը չափազանց զգայուն է, ամեն մի նշանակումից մեծ բան է կախված, ճակատ գնացած հայրենասեր ու ազնիվ մարդկանց պետք է շատ արագ ընդգրկել պետական ապարատի աշխատանքներին։ Բացի այդ, հատուկ քննության առարկա պետք է դարձնել ահաբեկիչների ներկայությունը, ռուսները հետաքրքրված են դրանով թե ոչ։ Հարց. Իրավական պահանջատիրությունը պետք է մեր ուշադրության կենտրոնում լինի։ Շիրինյան. Առաջնահերթությունները ես նշեցի, եղածը ռուս-թուրքական գործակցության արդյունք է, ու Ռուսաստանն ամեն ինչ անելու է, որ Մինսկի խումբը չմիջամտի այս գործին։ Հարցի լուծումը մնա Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան եռանկյունում։ Հարց.
Ձեր կարծիքով դա է պատճառները, որ ռուսական տարբեր շրջանակներ դեմ են արտահայտվում Ֆրանսիայի նախաձեռնություններին, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի շուրջ կամ Նիդերլանդների խորհրդարանի պատժամիջոցներ սահմանելու որոշմանը։ Շիրինյան. Այո, դժգոհ են։ Նույնիսկ եթե իշխանության վիճակը նեղ է, մեր լոբիստական կառույցները պետք է շատ ակտիվ աշխատանք իրականացնեն։ 1920 թվականի Հայաստանի կիսումը հիշեք Ռուսաստանի ու Թուրքիայի միջև։ Հիմա էլ Արցախը կիսեցին իրար միջև։ Մինսկի խումբը պետք է բացահայտի այս գործարքի մանրամասները։ Մենք այս գործընթացները պետք է արագացնենք մինչև Միացյալ Նահանգներում նոր նախագահի պաշտոնավարումը հունվարի վերջը։ Միջազգային ֆոնը այս հարցի շուրջ պետք է փոխվի։ Հայկական կողմը Մինսկի խմբի շրջանակներում ոչ մի զիջում չպետք է անի, ոչ ռուսականին, ոչ էլ մնացածին։ Ռուսաստանը խնդիր ունի, եթե հարցը դիտվեց Մինսկի խմբի շրջանակներից դուրս, ինքը կարող է դիտվել որպես օկուպանտ պետություն։ Դրա համար էլ հիմա խառնվել են իրար։ Պուտինի հարցազրույցներն իրար հետևից պատահական չեն։ Պուտինի ամեն մի խոսքն այնպես են մեկնաբանում, կարծես 100%-անոց ճշմարտություն է, բայց նրա մեկնաբանությունները չպետք է մեզ կառավարեն, ու ինքը շատ արագ բարեկամի տեսք ունենա։ Մի բան կա ցանկացած գործողության հիմքում Հայաստանի ու հայ ժողովրդի ազգային պետական շահերն են, որպես չափորոշիչ, այլ բան չկա։ Շտապ ու անցնցում փոփոխություններ են պետք։ Պարոն Պողոսյան, ինչ դիտարկումներ ունեք Արցախյան խնդրի շուրջ Ֆրանսիայի նախաձեռնությունների մասին։ Պետք է արդյոք մենք մեր կողմից նպաստենք Ֆրանսիայի հավակնության Արցախում խաղաղության հաստատման ռեժիմի եւ հայ փախստականների անվտանգ վերադարձի գործընթացի հանդեպ վերահսկողություն սահմանելու ուղղությամբ։ Պողոսյան, մենք ինքներս պետք է ամեն ինչ անենք մեր խնդիրները լուծելու համար։ Առաջինը պետք է մտածենք, թե փախստականների հարցն ինչպես ենք լուծում, Արցախի ճանաչման հարցն ինչպես ենք լուծում, մեր արտաքին քաղաքական ռազմավարությունն ինչպես ենք կառուցում։ Դրանից հետո պետք է աշխատենք մեր բոլոր այն գործընկերների հետ, որոնց հետ հնարավոր է աշխատել։ Հարցը հետևյալն է, մենք մեր առջև խնդիր դրել ենք, ցանկացած երկիր որևէ բան անելուց առաջ իր շահերն է հետապնդելու, նույնն էլ Ֆրանսիան։ Արդյոք մենք հիմա ունակ ենք ճիշտ ընկալելու, թե Ֆրանսիան էլ որևէ բան անելուց առաջ ինչի համար է դա անում, մարդասիրական, բարոյական, թե պարզապես քայլեր է անելու, որ այստեղ ու այնտեղ ճնշումներ բանեցնի։ Ես չգիտեմ, տեղի դիվանագետները կարող են ասել, ես կարող եմ ենթադրություններ ունենալ։ Եթե մեր առջև փախստականների խնդիրը դրված է, մենք պետք է այդ ուղղությամբ բոլորի հետ աշխատենք, ոչ միայն Ֆրանսիայի։ Հարց. Նկատելի է, որ Մինսկի խմբում տարբեր մոտեցումներ կան ձեռք բերված համաձայնագրի հետ կապված։ Պողոսյան. Ցանկացած երկիր ունենում է իր կարծիքը, երեք երկիր նշանակում է երեք տարբեր կարծիք։ Այդ երեք կարծիքները կարող են համընկնել կամ տարաձայնություններ ունենալով բանակցելով գալ հասնել մեկ կարծիքի։ Բնական է, միշտ էլ հազարավոր հարցերի շուրջ եղել են տարբեր կարծիքներ, բայց Մինսկի խմբի համանախագահների ֆորմատը լավ էր նրանով, որ երբ իրենք մի բան էին հայտարարում, դա երեքի համար էլ ընդունելի տարբերակ էր։ Հարց. Այժմ կարծես այնքան էլ այդպես չէ։ Պողոսյան. Ես տեսել եմ, որ երեքն էլ կոչ են արել վերադառնալ բանակցային գործընթացի։ Դա ասել է և Ֆրանսիան, և ԱՄՆ-ն, և Ռուսաստանը։ Կան հարցեր, որոնք պետք է այդ դաշտում լուծվեն։ Հարց. Կարգավիճակի հարցով մենք հիմա կարող ենք ինչ-որ բան անել։ Պողոսյան. Ոչ թե կարող ենք, այլ պետք է աշխատենք։ Կարգավիճակը միշտ էլ լինելու է մեր օրակարգում, եւ քանի դեռ կարգավիճակի խնդիրը լուծված չէ, Ղարաբաղյան հակամարտությունը միշտ գոյություն է ունենալու։ Ենթադրենք, ինչ-որ երկիր ճանաչեց, ինչ տարածքի հիման վրա, որն է հիմք ընդունելու։ Այդ ամենի շուրջ պարտավոր ենք աշխատել, ոչ թե կարող ենք կամ ոչ։ Մենք իրավունք ունենք հույսերով ապրելու ու մեր գործն ուրիշին թողնելու։ Պետք է կարողանանք հասկանալ, թե ճգնաժամից ինչպես ենք դուրս գալիս, որ կարողանանք ձևավորել ամբողջական հայկական ներուժ, որպեսզի այդ խնդիրները տանենք առաջ։ Դրա համար շատ շտապ փոփոխություններ են պետք, անցնցում, խաղաղ փոփոխություններ։ Պետք է ձևավորվի ճգնաժամային կառավարիչների խումբ։ Քո դիվանագետը կարող է գնալ ու աշխատանք տանել, երբ տնտեսություն ու միջոցներ կան։ Եթե այդ միջոցները չլինեն, մարդը ո՞նց է աշխատելու։ Պետք է հասկանանք, որ ճգնաժամերը բոլոր դաշտերում են, հին թիմով որևէ տեղ չենք կարողանալու հասնել։ Մեզ հիմա միասնություն է պետք, բայց այսօրվա իրավիճակը դրան չի տանում։ Ինչքան այսօրվա գործադիրը մնում է, այնքան ավելի շատ ենք պարակտվում, երկիրն ենք սկսում կորցնել։ Չպետք է նստենք ու ասենք, կարող է Ֆրանսիան օգնել, թե ոչ։ Պետք է ամեն ինչ անենք, մեր խնդիրներն այնպես առաջ տանենք, որ ոչ միայն Ֆրանսիան, այլև մնացած երկրները մեր կողքը կանգնեն ու հայկական շահերից ելնելով լուծումներ առաջարկեն։
Հայաստանում վարչապետի հրաժարականի պահանջով հասարակական ակցիաները բազմամարդ չեն։ Համենայն դեպս այսպես ասած կրիտիկական աստիճանին մոտ, որը թույլ կտար խոսել այդ պահանջների քաղաքական մեծ ազդեցության մասին։ Սա էլ իր հերթին խոսում է Հայաստանում քաղաքական մի շարք իրողությունների մասին, որոնք ունեն շատ խոր արմատներ, առնվազն 2 տասնամյակի։ Այդ խնդիրները թե իշխանության, թե ընդդիմություն դիրքավորող ուժերի ջանքով մնացին և շարունակեցին խորանալ նաև Թավշյա հեղափոխությունից հետո։ Դրանց առկայության պայմաններում հնչում են հարցադրումներ, թե ինչու ծանր պարտություն կրած հանրությունը, թեկուզ կամ գոնե անգամ արժանապատվությունից դրդված, չի լցնում հրապարակները հրաժարականի կոչերով։ Առերևույթ հարցադրումը միանգամայն տեղին է, սակայն մյուս կողմից առկա է հարց. Ներկայումս երկրում ծավալվում է կամ ծանր ռազմաքաղաքական պարտությունից հետո, երկրի սուբյեկտության, ինքնիշխանության, տարածքային ամբողջության վերականգնման, թե ընթացիկ հրատապ, թե ռազմավարական խնդիրների առկայության պայմաններում, պետք է ծավալվի ներքին բարոյական, թե քաղաքական գործընթաց։ Եթե ներքաղաքական կյանքի մասնակիցները նախաձեռնում են որևէ գործընթաց, ապա հասկանալի լինելու համար այն պետք է լինի հստակ քաղաքական, որովհետև հանրության բարոյական ամոքումը պետք է ապահովեն բոլորովին այլ ինստիտուտներ, օրինակ դրանցից թերևս ամենահաստատունն ու հինը՝ Հայ Առաքելական Եկեղեցին, իսկ քաղաքական խնդիրները ենթադրում են այլ ինստիտուցիոնալ տիրույթ և այլ բովանդակություն, քաղաքական բովանդակության հստակեցում և դրա շրջանակում հանրության հետ երկխոսության կառուցում։ Հանրությունը կողմնորոշվում է մատուցվելիք բովանդակությամբ, այսինքն պետք է իցույց դրվի մոտ և հեռու ապագան, հասկանալի է ոչ թե մակետով, այլ բովանդակային խոսակցությամբ, խնդիրների ձևակերպումով, հստակ նպատակային շարադրումով։ Այդ դեպքում լուծումները հանրության համար կդառնան հասկանալի, որից հետո կառաջանա արդեն դրանց շուրջ քննարկումների, տրամադրությունների ձևավորման գործընթացը։ Վարչապետի հրաժարականի պահանջը հասկանալի է տրամաբանական, օրինաչափ, սակայն Հայաստանի հանրությունն այս տարիներին շատ բան է տեսել, ու թեև այդ ամենը բոլորովին համեմատելի չէ ծանրագույն պարտության ու Արցախի զգալի մասի կորստի հետ։ Այդուհանդերձ մարդիկ նաև սթափ ու սառն են գնահատում իրավիճակը։ Նրանք չեն տեսնում, որ հնարավոր է տեսանելի ապագայում որևէ բան շրջել կամ բերել հետ։ Ըստ այդմ վարչապետի հրաժարականի պահանջը նրանց չի ասում ոչինչ, նրանք դա այլևս չեն համարում կարևոր ու չեն էլ կարծում, թե դա կբարձրացնի խոցված արժանապատվությունը, առավելևս քաղաքական ուժերը, որոնք հավակնում են հանրությունից ստանալ որևէ աստիճանի կամ մասշտաբի մանդատ, պետք է իրավիճակը գնահատեն նույն այդ հանրությունից ավելի սառն ու պրագմատիկ։ Ըստ այդմ, եթե անգամ դրվում է արժանապատվության վերականգնման խնդիր, ապա պետք է ներկայացվի դրա լուծման թեկուզ ընդհանուր ուրվագծային բովանդակությունը, արժե համակարգային գաղափարական հենքից մինչև առարկայական անելիքներ։ Դրանով պետք է կատարվի աստիճանական անցում արդեն կոնկրետ հեռանկարների շուրջ երկխոսության, երբ ապագայի մասին կհնչի ոչ թե հավաստիացում, այլ կծավալվի խոսակցություն։ Այն դեպքում, երբ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ոչ թե ինչ-որ բանի վերջն է, այլ ռեգիոնալ նոր զարգացումների սկիզբ, որտեղ Հայաստանը անգամ չնայած ծանր պարտությանը, այդուհանդերձ ունի նոր հնարավորություններ, բայց իհարկե նաև նոր մարտահրավերներ, ապագան այն ուժինը կամ ուժերինն է, որոնք կսկսեն հանրության հետ այդ նոր հնարավորությունների օգտագործման և մարտահրավերների չեզոքացման բովանդակային խոսակցություն, տարածված կարծրատիպերից, միֆոլոգիաներից, կաղապարներից դուրս։